Ասում է՝ դե Ադրբեջանը թող գա Երասխով գնա։ Հետաքրքիր է, Ադրբեջանի նախագահան, իմիջիայլոց, որը որ չի ճանաչել Հայաստանի տարածքը 91 թվով, հակառակը նա հայտարարել է, որ տարածք ինքը չգիտի, որտեղ է սահմանը, դրա համար էլ Սև լճում եւ Գեղարքունիքում նստած է մեր տարածքում 91 թվի։ Բա որ ճանաչել է, խի չի զորքը հանում։ Լավ, վերադառնանք տրիպի ճանապարհին։ Դες այն մի կներեք 40 կիլոմետրը թողած, պետք է 200 կիլոմետրով գան գնան Նախճեւան։ Ինչի՞ է նա դա ասում։ Ոնց որ դե հասկացել է, որ եթե Իրանը հարվածում է Կիպրոսին, Դուբայի աերոպորտին, այնտեղ որ լինի իրա ասած ճանապարհը կամ հայտնվի ինչ որ մի ամերիկացի, ինչ եք կարծում, Իրանին ո՞վ է պահելու Հայաստանին խփել։ Ամերիկացին։ Ամերիկացին սկի չի կարող իր այսօր բազաները պաշտպանի։ Եվրոմիությունը, որը որ չի կարող Կիպրոսը պաշտպանի։ Նորից եմ կրկնում, Իրանը այս իրավիճակից դուրս է գալու ավելի ուժեղ։ Եւ մեր այսօրվա երկրի ղեկավարը շատ փիս փոշմանելու է։ Ցավոք սրտի, ես չեմ ուզում ուրիշ երկիրը լուծի մեր երկրի ղեկավարի հարց։